այդ վերջին բանը որոշումը հետաձգվում է։ Հարգելիներս, չի լինելու կոնյակ, որի մեջ կա փշենիչնի սպիրտ, չի լինելու դա։ Չպիտի լինի։ Ընդ որում ես այս խնդիրը դրել եմ 2018 թվականից, 2018 թվականից կամաց, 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 կամաց չի լինելու, որ Հայաստանում խաղողի մթերման կեղծ թվեր արտացոլվեն։ Չի լինելու դա։ Հիմա համոզելով չի։ Հիմա լավ է, եւ այս բանի համար ես ուրախ եմ, որովհետեւ մենք ոչ մեկը մեզ չի կարա այսօր որևէ պրետենզիա ներկայացնի։ Մենք 8 տարի ասել ենք, լսեք, մի օր գալու է այդ ժամը։ Մի օր գալու է այդ ժամը։ Ինչ պատճառով, ինչ հանգամանքներում մենք չգիտենք, բայց այդ ժամը գալու է։ Գնացեք փոխեք, գնացեք լրջացեք։ Եւ պետք է այդ բոլոր արտադրությունները, լսեք, երկրի նաեւ բանի, երկրի ստանդարտի եւ բանի հարց է, հեղինակության հարց է։ Հասկանում եք, հեղինակության հարց է։ Ոնց ենք մենք այդ ամեն ինչը թույլ տալիս։ Իներցիայով թույլ ենք տալիս, բայց մի X պահի պետք է դա վերջ կանգնի։